Չեք, պետք է ասեմ, այսօր այն օրերից որ չեք օգնորոշվում, որն է կպատրաստեն բաղադրիչները, մեկ սառնանից դրեցի, մյուս բաղադրիչները հանեցի, վերջում կողմնորոշվեցի, նկատեցի այստեղ սունկ ունեմ, սառնանում սունկ ունեի, ասեցի բերես սունկ առաջինը պատրաստեմ, ձերքի տակ եղածով, հետո բազուկ էի խորովում ջերոցում, ասեցի կոթերն էլ հետը կօգտագործեմ, իմպրովիզացիա լինելու, ինչպես միշտ, այս ձևով բոլորս էլ անում ենք. Ինձ թվում է ոչ առաջինն են, ոչ էլ վերջինը, որ այն ինչ կա ձեռքի տակ, իրար ենք հավաքում, համեղ մի բան ենք պատրաստում, որ համեղ չլինի, իհարկե ցույց չենք տալիս, որ համեղ չի, սուսպուս լուրումն ջուտում ենք, բայց վստահ համեղ արինելու, ինչ եմ պլանավորում, սունկը սոխի հետ, մի հատ կտապակեմ, թեթևակի, կավելացնեմ բազուկի տերևը, դե բնական է, սխտոր մխտոր էլ հետը կդնենք, մի քիչ սխտոր, մի քիչ կոճապղպեղ, բուսայուղը ներկա կլինի, ինչ նախընտրում եք ավոկադոն է ինձ մոտ, աղուպղպեղ էլ մի փոքր կդնեմ, այս թանձրուկներն էլ հանեցի, մտածում եմ կավելացնեմ, չեմ ավելացնի, եթե չունեք այս տեսակ թանձրուկներ, սոյայի թանձրուկը կարող եք վերցնել, սա թերյակին է ու այս փանզոն ասել եմ, որ շատ սիրում եմ այս թանձրուկը, թթվությունը, կծվությունը, աղիությունը, նկատի ունեցեք, եթե այս թանձրուկներից օգտագործելուք, աղը մի քիչ թեթև կբռնացնեք, հետո էլ մտածում եմ այս ամեն ինչը բրնձի հետ իրար կմիացնեմ, համեղ ընթրիկ կլինի, ինչ եմ անում, արդեն սա սկսել է տաքանալ, ինքնուրույն առանց թույլատվության, սոխս կտրատեմ, սունկը չեմ կտրատում, չեմ լվանում, կոթերի այս մասը կկտրեմ, արմատները ուժողով ինչ եմ իմացել, այն օրը Farmers Market էինք գնացել, սնկավաճառից իմացա, որ սունկը հում չի կարելի ուտել, ասում եմ, բայց չէ, որ բոլոր բանջարեղենները հում վիճակում ավելի օգտականի, վերջո եռացրած չեն, այս առած չեն, տապակած չեն, ասում եմ, բայց մի մոռացեք տիկին, որ սունկը բանջարեղեն չի, հիմա այս բառը պետք է ինձ օգնեք, սունկը ֆանգս են ասում, բակտերիա մի գուցե, որ խնդրեմ դա գրեք, իմացանք, որ սունկը բանջարեղեն չի, այդ ասելով պետք է ապենք նորդենք, եփելիս են օգտակարությունները դուրս գալիս, հիմա ինչ եմ անում, այն ինչը որ արդեն ասել եմ, իմ թեթև բուսայուղը ստակացնեմ, կամ կարող եք ամեն ինչ միասին դնել, բուսայուղն էլ վրան լցնել, ճիշտ ասեցիք, սոխը խոշոր-խոշոր մանր-մանր կկողմնորոշվեք, սրանք իրարից հենց այսպես կարանցնացնեմ, չեմ կտրատելու բնական է, հաղթեն ենք այսքան ժամանակ ոտինց ոգևորված սունկ էի ուտում, հում-հում, իզուր եմ կերել, մի բան չլնի, տես ես ենց, իմա սա տակացել է չեմ ուզում շատ տակ լինի, բայց մի անգամից ճտոցը դուրս գա, մի երկու ճաշի գտալ, պակաս, սրանք իրար հետ պարզապես թուլացնում ենք, աղուպղպեղն էլ անեմ, հենց մի քիչ արդեն թուլանա, թանձուկները կավելացնեմ, ո՜, սխտոր է, երկու պճեղ սխտոր կդնեմ ամբողջությամբ, առջիշտ կես կանեմ, հետո կդնեմ, հետո միջից կհանեմ, կարող եք քերիչով անցկացնել սխտորը, կոճապղպեղն է, նույն ձևով խոշոր կտորի կանեմ, հետո կհանեմ միջից, իհարկե ճիշտ կլինի մանրացնել քերիչով, բայց ասենք շտապում եք, աշխատանքից հոգնած եկել եք, ուզում եք արագ մի բան պատրաստել, նման ձևերի հետ
Așa. Vezi, mă, toți bani și poftă-i. Vezi, bolul zainere pe rumen. Ca tohta pa cu... Nu ce-i fac, Meluri, ca tohta pa cu... Nu ce ce... Potratăm. Ușa din căline, tata, nu tac și îmi gândesc. E zeu pe camelul. Ieșat ușa bine. Se ne rap. Brinza a te iepelei, ești așteat, e de făcut clavică, patra aspect. Și toate ce poți pe bandea în jumătate de ea. E te vaci. Ah, am stat fiși. Am zis că te te vând dacă la snelu. Ուգիտե փորձումը շատ արագ աղվեցնում է, այսինքն սունկին շատ աղ մի արեք։ Սյակի փոքր, մի երկու րոպե իրարով անցնեն, ավելացնում ենք սպանախ կարող եք ավելացնել, մանդակը կարող եք, ինչ կանաչի, որ կգտնեք։ Կարող ես պես մի քիչ իրարից փոխել, որ մանը կտորների են, ուզելն էլ հեշտ կլինի։ Ափսոսա, մարդիկ էստեղ դեմ են նետում ես փոխերը։ Հոթերը չէ, տերևները։ Այդ հիմա պտապ եմ, ես տուրով է թող պտապկի, կանձրուկները սկավել ասեմ, արդեն պատրաստ է։ Բազուկը շատ առակ պապկում է։ Հետևակի ուսումնասիր են ինչա կատարվել, անկեղծ պետք ասել ես ձևով կյանքում չեմ պատրաստել, ես որ ամտքովս անցել, ես որ եմ պատրաստում, բազուկը ընդհանրապես ես թանձրուկներով չեմ փորձել, պրեմիերա է, մի փոքր ես փանձուն եմ ավելացնում, ու մի փոքր էլ թերյակին, ասենք մեկ ու կես ճաշի գտար, ու այլ համեմունքներով, մարմանդ կրակով, մի քիչ էլ համեմունքներով կթողնեմ երբվի ու պատրաստան։ Ուպս, ուպրակ։ Չէ պացում, մորը ժանալ համը ստուգի։ Ահա ուզում։ Ինչ համուզա։ Ավլեցնեմ հեսրանցից, ինչ է պացում։ Ասեցիք սրանցից մի քիչ լսյա, մի ատել փորձի, եթե էլի պետք լինի, աղը կավելացնես, այդ ենց ասեցիք, ասում եք դատարկի թող գնա շիշը, ոնց պասեք, գնաց շիշը, մի ատել հարնեմ, իստում է բավականա լինելու աղիությունը, Սիրիներ տես քունից է, վերանը պատյոն թող համերով անցնի, ինչ է ուզում անի, բրինձը բերեմ արդեն տեղավոր եմ ամանիս մեջ, սա էլ բրինձի վրա կլցնեմ կամ կողքերը կավելացնեմ, դարչեմ կողնորոշ, դա շատ բարդ լուծելիք հարցա, հետո մտացում եմ փոքր թորթիա հացը տաքացնեմ, մեջը բրդուճի պես անեմ, ով չգիտեմ, ուրախուրժակ ես ունենում համեղ բան ուտելու, անընդհատ ես կողմ են կողմ ամտքերը հետ տանում, բայց Ավիգայլ հայ չկարևոր չէ, սա երբում է բրինձը մի քիչ տաքացնեմ, ճիշտ է ասում։ Արագ ու աննկատ միջից հեռացնում ենք սխտորներն ու կոճապղպեղնիները։ Այդ բարը եկավ հիմա, մի գուցե կա չգիտենք, որ տենց բար կա։
մի երկու երևի մեջը մնացել է, ուտելուց ուշադիր կլինեք, հետաքրքիր մարդիկ եք, զլացակ կտրատեի, կատակ եմ անում, բայց իրոք ուզում արագ վերջացնել, ախր այսօր ամբողջ օրը որոշել ենք նկարահանել, այնքան պարաբերեցի, մինչև մթնեց, հիմա սիրուն կողքերով դնեմ, չէ որ փլավը չփակվի, համ էլ երևա էլի, որ փլավը կարի վերջո։ Այս հյութը շատ համեղա։ Լուսանկարները արեցինք, վերջացրեցինք Instagram-ում, երբ որ պատրաստում եք իմ բաղադրատոմսերով կամ թեկուզ մի բան, որ ոգեշնչվել եք ինձանով, պարտադիր չի կոնկրետ ուղիղ բաղադրատոմսը պատրաստեք, սար բաղադրատոմս չէր, ասածս ինձ նշեք, թագարեք, որ տեսնեմ ձեր պատրաստածը, ինձ շատ հաճելի է, երբ որ բաղադրատոմսերը կիրառվում են։ Սա մի կողմ, այս սոտլիկ փայտիկներն է մի կողմ, մտածում եմ փայտիկներով շատ հարմար կլինի ուտելը ու ասիք, որ շատ գեղեցիկ ստացվեց այս մի երևույթը, սա արդեն բնական է, տան համար ինչպես կուզենաք կձևավորեք կամ չեք ձևավորի, իրար կխառնեք, վրա ընտակը ոնց կանեք, սա արդեն անհատական մոտեցում է ստեղ ցույց տվել, բայց սա եմ ուտելու ու գիտեք ինչ եմ անելու, առանց վատը զգալու այս համեղ հյութը մի փոքր եմ ավելացնելու, այս ես ու Լիլիթ ենք ուտելու, արդեն գուշակել եք, չէ արդեն գիտեք մեր տանը ով ինչ է ուտում, հիմա մենաց, բազուկը այս ինչ լավա համադրվում սունկի ու ես թանձրուկների հետ, սխտորը ամեն տեղը տեղին արել եմ, հեջ խոսալու տեղ չունեմ, սունկը բա ինչ համովա, այս սունկերը հարցում են, որ տեղից եմ վերցրել, կորեական սուպերմարկետներում կա, Kings Market-ում էլ կար, վերջին անգամ այս երկարները, մոտորերս վլոգա լինելու ռուսականում, կտեսնեք, են տեղից եմ վերցրել, շատ համովա ժողովուրդան, պետք է փորձեք, տարբերակ չունեք, մի ատել փորձեմ, կարսում կարշում եմ, դեղ չէ աստեմ, այս գործը սիրում ա, որ նստես հանգիստ վայել ես, դուք այդպես էլ կանեք, հիմա ձեր թույլտվությամբ ես էլ կանցնեմ իմ նստատեղ, երեխեքը կերացեն, հեչ չմտածեք, չմտահոգվեք, նստում եմ քեֆս անում եմ ու անցնում եմ մյուս տեսանյութին, դուք էլ լավ եղեք, եթե դժվար չի, բաժանորդակրվեք, կիսվեք ձեր լավ ընկերների հետ, բարեկամների, հարազատների, խնամիների հետ, կհանդիպենք, շատ շնորհակալ եմ, դուք որ չլինեիք, ես այսօր սունկով բազուկ ուտող չէի։